որոնք նաև ապակահական դիրքերից են հանդես գալիս, արդեն պայքար են սկսել, պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, ձեր կարծիքով այս շարժումը ինչ ավարտ կունենա և ինչն է պակասում քաղաքական ուժերին հաջողության համար։ Սա յուրովի հայահավաք է, քաղաքական ուժերը իրենց հերթին, բայց ինչպես տեսնում եք, այստեղ ներկա են և 44-օրյա պատերազմի մասնակից երիտասարդներ, որոնք հացադուլ են անում, այսօր պիտի խնդրեմ, որ դադարեցնեն հացադուլը, որտեղ իրանց բոլորի ուժը մեզ պետք է, պետք չի, որ մեզ վնասելու ինչ-որ պահանջ դրվի, և այդքան չարժեն, որ իրանց համար հացադուլ արվի, չնայած իրանց համար չեն անում, երկրի համար են անում, և ինչպես ասեցի նախորդ անգամ, սա ապակաղաքական է, այո, երկրի փրկության հարցն է դրված, քաղաքական ուժերը իրենց հերթին են անում, մնացած իրենց հերթին են անում, ուղղակի հայահավաքի յուրովի, այսպես ասած, հայահավաքի, որ հայերով հավաքում են, ուսի մեր հայրենիքը փրկեն։ Ես չեմ կարծում, որ այստեղ ինչ-որ մեկի հետևից գնալու կամ ինչ-որ, նույնիսկ չեմ կարծում, որ այս ապա կենտրոն, չէ, այս հայատյաց ռեժիմին հեռացնելուց հետո ինչ-որ մեկը, այսպես ասած, թակավոր է գալու, որից որ մարդիկ վախենում են, վայ էսի չգա, վայ էնի չգա, իմ կարծիքով կձևավորվի խորհուրդ, որը որ այս ճգնաժամից քանի դեռ երկիրը դուրս չի եկել, ռեկավարեն երկիրը, կարգի կգցեն, որից հետո կլինի ընտրություններ, իսկ ընտրությունների ժամանակ արդեն թող այդ ժամանակ որոշեն ում են ուզում ընտրեն երկրի ռեկավար, ես կարծում եմ, որ այս սիստեմը պետք է նույնպես փոխվի, խորհրդարանական այդ սիստեմը պետք է պատասխանատու լինի, որպեսի ես ուրեմն ապաշնոր ուժի նման ամեն ինչը չգցեն ժողովրդի վրա, չասեն ժողովուրդը ընտրել, մենք ժողովրդի ասացն ենք անում եւ այլն, այդ պետք է լինի կոնկրետ պատասխանատու, ասել եմ միշտ հայկական ավանդական ընտանիքի մոդելի վրա պետք է հիմնված լինի մեր պետությունը, իսկ հայկական ընտանիքում կա ընտանիքի պատասխանատու գլուխը, որը որ անվտանգությունը, ապահովությունը, բարօրությունը, ընտանիքի ապահովումը, նույն ձև սա մեր մեծ ընտանիքն է, հայերի ընտանիքն է, մեր հայրենիքն է, մեր տունն է, և պետք է, որ տունը ունենա իր արժանի ղեկավարը, որը կապահովի այդ ամեն ինչը, իհարկե մարդկանց հայերի օգնությամբ։ Պարոն Զաքարյան, դուք միշտ դեմ էիք, որ հանրահավաքներ լինեն և որ մարդիկ նորից գնան տները հանգիստ նստեն, հա, հիմա այլ գործընթաց է տեղի ունենում, ինչ է պետք անել, որ գոնե սա չմարի և այսպես ասած ավելի լայն կոնսոլիդացիա տեղի ունենա ի վերջո։ Պետք է անտարբեր չլինել առաջին հերթին, ամենավտանգավորը անտարբեր հատվածն է, ես չեմ խոսում այս կամ այն քաղաքական ուժի հետևորդների մասին, ես խոսում եմ ընդհանրապես մարդկանց մասին, հայերի մասին, Հայաստանի քաղաքացիների մասին, որ գիտենք միայն հայեր չեն ապրում այստեղ, որ պետք է մեր հայրենիքը փրկելու համար ոչ թե հանրահավաքները իրենց ուրեմն օգուտն են տվել ինչ-որ ժամանակ, բայց հիմա կարծում եմ, որ պետք է արդեն գործողություններ տեղի ունենան, որի շնորհիվ ինչպես 88 թվականին, եթե սովետական միության նման զոր պետության ոստիկանության զինվորականությունից չվախեցան և կարողացան ձերբազատվել այդ լծից, հիմա էլ պետք է ձերբազատվել այս թրքաբարո, թրքահաճո, թրքահապատակներից, և մենք ճիշտ ընտրել մեր ուրեմն ստրատեգիական պարտներներին, հա, այսօր համաշխարհային 3-րդ պատերազմը արդեն սկսվել է, ովքեր դա չեն հասկանում, նրանք ուղղակի ոչ թե չեն հասկանում, այլ իրանք չեն ուզում դա ընդունած լինել, և համաշխարհային պատերազմների ժամանակ, առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ ինչ մեկ ինչ տեղի ունեցավ, Հայաստանը նույն արևմտյան Հայաստանը նույն վիճակում հայտնվեց, կեսը ասում էին պետք է թուրքերի հետ ախպերանալ, կեսը ասում էին պետք է ռուսների կողմը ասնել, կեսը ասում էին այստեղ, և այդ առաքում չկողմնորոշվելու արդյունքում մենք ունեցանք այն, ինչ մինչև այսօր չենք կարողանում դրա տակից դուրս գալ։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ այն սերունդն էր, որը որ տեսել էր ինչ կատարվեց առաջինում, և զարմանալի չի, որ միջև նույնիսկ առաջի զորահավաքը 60,000 հայ մեկնեցին կամավոր, 60,000, տեսեք, մենք երբեք այդքան մարդ չենք ունեցել նույնիսկ արցախյան պատերազմի առաջի պատերազմի ժամանակ, 60,000 կամավորներ մեկնեցին, որտեղ նրանք հասկանում էին, որ ինչ որ ընդեղ տեղի ա ունենում, ուղղակի կապված ա մեր հետ, նրանք գիտեին, որ Թուրքիան հանդիսանում է այդ համաշխարհային պատերազմում հակառակորդ կողմը, և առիթը բաց չի թողելու, հենց եղավ այդ հնարավորությունը Հայաստանը վերացնելու, հիմա 3-րդ համաշխարհին ա սկսել, նույն պատմությունը կրկնվում ա,
Եվ եթե մենք մեր սխալներից դասեր չքաղենք, մենք այստեղ նույնպես կկորցնենք։ Հիմա եկել է ժամանակը, որ կողնորոշվենք, հստակ լինի մեր ուղին, հստակ լինի, տղամարդավարի ընտրենք մի ճիշտ ուղին, և այս ամբողջ թողի բողի մեջ մենք մեր ազգային շահերը պահելով կարողանանք երկիրը փրկել։ Ինչ կարելի է սպասել այսօր հա տեղի ունենալիք Վլադիմիր Պուտին Նիկոլ Փաշինյան հանդիպումից։ Ահ, դժվար է ասել ինչ կարելի է սպասել, քանի որ տեսել ենք, թե ինչպես է նա ուսանավում և այն կարևոր որոշումների ժամանակ ինքը նույնիսկ Հայաստանում չի կարողանում կարևոր որոշումներ կայացնել, որ մնաց համաշխարհային ասպարեզում։ Դրա համար սպասելիքներ չունեմ, միգուցե ինչ-որ ասի, այնտեղ ասվի, էլի մի բան խոստա, նորից հակառակ խոսա, հիշմեք վերջերս նա պարզ խոսում էր հակառուսական, ուրեմն արտահայտություններ արեց ռուսական բանակի, որը որ պաշտպանում է այսօր Արցախը, խաղապահ ուժեր են կոչում, բայց մենք գիտենք դա ռուսական բանակ է։ Եվ այսօր ռուսական բանակը պատերազմի մեջ է, և նման հայտարարությունները կարող են մեզ միայն վնասցալ, քանի որ տեսեք, Պուտինը թվում է, թե հա ասում են ինքը Ռուսաստանի հետ սենց անենց ա, ինքը շատ լավ գիտի թուրքերով, շատ լավ գիտի, և գիտի իր անելիքը թուրքերի հետ։ Արանքում նորից, որպեսզի մենք չկուժենք, մենք պետք է հստակ մեր պոզիցիան, հա, ոնց էր հայերեն, դիրքորոշումը, դիրքորոշումը պետք է հստակ լինի։ Այդ ժամանակ ոչ ոք չի սիրում ջրիկ, անկողնորոշ սենց առիթավորվողներին ոչ ոք չի սիրում, սիրում են հստակություն, սիրում են տղամարդություն, իսկ դա այս ռեժիմը չունի այդ ամեն ինչ, ինչ որ ասացի։ Դրա համար արագ պետք է ձերբազատվել այս թրկահապատակներից, ձևավորել խորհուրդ, որը ժամանակավոր ղեկավարի երկիրը, որտեղ տեսեք, բոլորը ասում են, չենք ուզում էս ինչը լինի, չենք ուզում էն ինչը լինի, այդ անձապաշտությունը, կռապաշտությունը երբեք մեզ օգուտ չի տվել, պետք է երկիրը կայունացնել, որից հետո թող լինի ընտրություններ և արդեն ընտրություններ։ Բայց այդ սցենարը տապալվեց մի անգամ, հա, երբ Վազգեն Մանուկյանի ներ ընդդիմությունը, այսպես ասած, որպես ժամանակավոր կառավարություն տեսնում, և համախմբվել էին այդ քաղաքական ուժերը և նաև հասարակական գործիչները, որովհետև այդտեղ նույնպես ճիշտ է, այդպես կոչվում է ժամանակավոր կառավարություն, բայց նորից անձը առաջ էր եկել, մարդիկ, այդ հասարակ մտածող մարդիկ, ոչ թե շատ խորացող քաղաքական գործերին, իրենք մտածում են, ով Վազգեն Մանուկյանին ինչ են ուզում, հա, և դա նշանակություն ունեցավ։ Իսկ եթե հիմա հստակ իմանան, որ լինելու է, այ ասենք, չգիտեմ, ես կան հոգանոց խորհուրդ, և այդ խորհուրդը պետք է ներկայացած լինի նաև ռազմական գործիչներով, որտեղ ռազմական դրության մեջ ենք իրականում են գտնվում, մարդիկ ավելի կվստահեն, կվստահեն, գոնե կիմանան, որ իրանք ժամանակ ունեն և ապահոված են, և ավանդագությունն ապահոված, մինչև որ կայունացնեն և կլինի ընտրություններ, և պետք է համատարական փոփոխություններ լինի այդ ընթացքում, և այլն ընտրությունները այդ համամասնական ոնց էր քաղաքական տերմինների մեջ ես այդքան լավ չէ, որպեսզի մարդիկ սկսեն վստահությունը մարդկանց մոտ հետ կա, շատ մարդիկ կա, միլիոնավոր մարդիկ ուղղակի վստահությունն են գործում, այդ վստահությունը պետք է հետ բերի, վստահությունը, որ այստեղ ոչ թե աթոռակռիվ է, որ այստեղ ոչ թե պաշտոնակռիվ է, այլ այստեղ կոնկրետ երկիրը կարունացնելու, փրկելու խնդիրն է, և բոլորս պետք է մասնակցեն, ովքեր մասնակից չեղան, նրանք խոսելու իրավունքից պետք է զրկվեն ընդհանրապես։ Պատկերացեք 80 թվականին շատ-շատ մարդիկ նույնպես չէին մասնակցում, հետո այդ մարդիկ արտագաղթեցին, գնացին, կամ որոշները նույնիսկ առիթից օգտվեցին, բայց այն ժամանակ ավելի հավատ կար, և այդ ժամանակ մարդ չէր, Լևոն Տեր-Պետրոսյանը չէր կամ մյուսը չէր, այդ ժամանակ կար Արցախի կոմիտեն, հա, Ղարաբաղի կոմիտեն, և մարդիկ իրենց վստահությունը տվեցին այդ կոմիտեին, թե ինչ արեց, ոնց արեց, դա արդեն ուրիշ պատմություն է, բայց իրականում հիմա եթե նույն քաղաքական ուժերը հստակ, ուրեմն հայտարարությունով հանդես գան, որ իրենք ոչ թե իրենց ասենք լիդերի, իրենց կուսակցության լիդերի համար են դա անում, այլ անում են և ձևավորելու այս խումբն է լինելու, և լավ կլինի, որ այդ խումբը այնպիսի ներկայացչական խումբ լինի, որ բոլոր բաները հաշվի առածինեն, մեր ազգային շահերից բխող բոլոր ուրեմն խնդիրները հաշվի առածինեն, և այդ ներկայացուցիչներին մարդիկ կսկսեն վստահել, եթե այդ խմբում կա մեկը, որին ես չեմ վստահում, բայց վեցը ես վստահում եմ, ասենք 7 հոգանոց է, եթե անպայման ես մասնակից կլինեմ, այդ դա է խնդիրը, կարծում եմ դա կարելի, ես կարծում եմ արդեն այս քաղաքական ուժերն էլ հասկացել են, որ միակ կուսակցությունը դա հայն է,
Այսօր պետք է բոլորս լինենք այդ հայ կուսակցությունից։ Կուսակցություն բառերս չեմ սիրում, միշտ չեմ սիրել, կուսակցական շարժումներին երբեք մասնակից չեմ եղել, ոչ մի կուսակցության անդամ չեմ եղել։ Եվ իմ նման միլիոնավոր մարդիկ կան, որոնք ոչ թե կուսակցական շահեր են ուզում, այլ ազգային շահեր են։ Դրա համար միակ ձևը դա է ես գտնում։ Շնորհակալ եմ։